Hello, dear guests. I'm very happy to meet everyone of you. My name is Haik Markarian. I'm a new appointed director of the National Center of Innovation and Entrepreneurship. And together with Vartan and our team, we offered the government to open a new and first governmental office of technology transfer in Armenia. Except technology transfer, we have a group of many people that are from Armenia and that came from all over the world and joined our team. Not only Armenians like Petros Mitchell. His name is Peter, but we call him Petros. And John. So, and we inviting all of you to come and visit our center, except technology transfers. For few words, we are doing investment support center and business multifunctional center, which we're going to present next sessions. But today, mostly is about technology transfer, and Vartan is going to describe more in details. Vartan John. Շատ լավ, բարև ձեզ, շնորհակալություն Հայկ ջան ներկայացնելու համար։ Ես Վարդանն եմ Գևորգյան, ես ինքս կրթությամբ ֆիզիկոս եմ, ֆիզմատ գիտությունների թեկնածու, ես վերջի 13 տարին զբաղվում եմ գիտական նորարարությունների առևտրայնացմամբ, գիտությունը տնտեսության կապելու, գիտանորարարական ընկերության համահիմնադիր եմ, բայց նենց ստացվեց, որ պատերազմից հետո համ ես էի որոշել, որ պետք է ինչ-որ մասով սկսել պետությանն էլ օգնել, որտեղ չի լինում ամեն մեկը մեր գործը անում ենք ու պետությունից հույսեր ենք մենակ կապում ու առաջարկ եղավ, ես ես վերջի 10 տարին ինձ ասում են դու տեխնոլոգի տրանսֆեր օֆիսի վկա ես, Եհովայի վկաների նման ուր գնում քարոզում ես այս գաղափարը ու նենց ստացվեց, որ հասունացավ այն բանը, որ որոշվեց էկոնոմիկայի նախարարի գիտության կոմիտեի ղեկավարի նախաձեռնությամբ որոշեցինք ստեղծել էկոնոմիկայի նախարարության մեջ առաջին տեխնոլոգի տրանսֆեր օֆիսը պետական, որը որ այս պահին կաջակցի բոլոր գիտական ինստիտուտներին, համալսարաններին։ Հիմա կարճ ներկայացնեմ, փորձեմ մի 10 րոպե ներկայացնել ինչի է դա կարևոր, ինչի ենք դա շատ կարևորում ու պետք է Հայաստանի համար։ Տեսեք, տնտեսության լեզվով ինչ է գիտությունը, էկոնոմիկայի լեզվով գիտությունը դա փողի վերակերպումն է գիտելիքի, երբ որ դու փող ես ծախսում, պետությունը գումար է ծախսում ու նոր գիտելիք է ստանում։ Տեխնոլոգիաները դրանք երբ որ այդ ստացած գիտելիքով դու փոխում ես տարբեր բաներ, նորովի ես անում, արտադրության մեջ, տարբեր ոլորտներում փոփոխություններ ես անում ու նորարարությունները դա տնտեսության լեզվով գիտության հակառակն է, այսինքն երբ որ դու այդ գիտելիքը նորից փոխում ես գումարի։ Հիմա Հայաստանում այս վերջի կետում մենք խնդիր ունենք, մեր մոտ այս process-ը տարիներ շարունակ չի կատարվում, այսինքն գումարը ծախսում են գիտության մեջ, չնայած շատ քիչ ենք ծախսում իր պետքականից, բայց գումարի չի վերածվում, դա նյութականի չի վերածվում։ Ու տեսեք, շատ կարևոր է հասկանալ մի բան, ինչի այս պահին աշխարհում կա մեծ տարբերություն երկրների զարգացվածության մեջ, ինչի է այդ զարգացվածության տեմպերը, արագացումը շատ տարբեր, իսկ մինչև 14-րդ, 15-րդ դար նման բան չի եղել, այսինքն ամբողջ աշխարհում երկրները տնտեսապես հավասար են զարգացած եղել։ Ու դրա պատասխանը այսօր միանշանակ է, դա գիտությունն է, տեխնոլոգիաները, նորարարությունները։ Այն պահից, երբ որ գիտությունը սկսել է մտնել տնտեսության մեջ, սկսվել է աշխարհում առաջի ինդուստրիալ հեղափոխությունն, այսինքն սկզբից մեխանիկական գիտություններն են, մեխանիկան է մտել, հետո երկրորդ տնտեսական հեղափոխության մեջ ավելի շատ էլեկտրականություն, այսինքն ամբողջ այս մարդկության պատմության մեջ վերջի մի քանի դարում տնտեսական հեղափոխությունների համար պատասխանատու է գիտությունը, տեխնոլոգիաները, ու սա գաղտնիք չի։ Ու հիմա այս պահին մենք ապրում ենք ըստ սահմանման տնտեսության ինդուստրիալ 4-րդ հեղափոխությունը, որում հեղափոխական տեխնոլոգիաները, որոնք արդեն արհեստական բանականությունն է, շուտով սպասվում է քվանտային կոմպյուտերներ, այսինքն ասում են տեխնոլոգիաներ, որոնք ուղեղը արդեն չի պատկերացնում, որ կարող է այդպես բան լինի ու շատ կարևոր է, որ Հայաստանը դառնա այս ամեն ինչի մաս, իսկ դրա համար ինչ է պետք անել, ոնց ովքեր են այս ինդուստրիալ հեղափոխության մաս, եթե նայում եք, դա այն երկրներն են, որոնք ժամանակին մեծ ներդրում են արել գիտության մեջ, տեսեք, օրինակ 2002 թվականի տվյալով հնայի տոկոսն է, թե որ երկրներն են ամենաշատ հնայի տոկոս դրել R&D-ի մեջ, որտեղ մենակ գիտություն չի, տեսեք, կա software, R&D, բարձրագույն կրթություն, միջինում 2%-ը հնայի դրել են այս ոլորտում։ Դեռ
20-30 տարի առաջ դրել են, դրա համար էլ այսօր նրանք չկա երկիր, որը գումար չի դրել R&D-ի մեջ ու ինդուստրիալ հեղափոխությունների մասնակիցը արտադրողը։ Տեսեք, նայում ենք 10 տարի հետո 2013 թվականի տնտեսական համաշխարհային տնտեսական ֆորումում, ովքեր են առաջատար դարել, ասեն Իսրայելը, Կորեան, Ճապոնիան, Ֆինլանդիան, այսինքն երկրներ, ում որ այսօր մենք որպես օրինակ ենք ցույց տալիս, բայց պետք է նայել ինչ են արել այդ երկրները, որ այսօր դարձել են աշխարհի համար օրինակ։ Այստեղ երկրորդ տարբերակ չկա, իրանք հսկայական գումար են դրել գիտության, տեխնոլոգիաների նորարարության մեջ ու հետաքրքիր ուրիշ մի հատ գրաֆիկ ցույց տամ, էլի տնտեսական Միացյալ Ազգերի կազմակերպության տնտեսական ֆորումից է, տեսեք, այստեղ այն առանցքով միջին մեկ անձին բաժին ընկնող հնանը, իսկ այս առանցքով ներքև առանցքով Innovation Capability Index-ը, երկրի նորարարության գործակիցը, տեսեք, զարգացած երկրները տնտեսապես ում Innovation Capability Index-ը բարձր է, իրանք տնտեսապես շատ բարձր են մյուս երկրներից, մեջտեղում զարգացող երկրներն են ու վերջում ամենացածր տնտեսական մակարդակում ամենացածր զարգացած երկրները, բայց այդտեղ հետաքրքիրն ինչ է, որ շատ ցածր զարգացած երկրների մեջ ու զարգացող երկրների մեջ տարբերությունը այդքան մեծ չի։ Իսկ այն երկրներ, ում որ Innovation Capability Index-ը բարձր է, իրանք տնտեսական թռիչք են ունեցել։ Այս մասում արանքում անդունդ են ասում, այսինքն անդունդ կա, որը պետքա թռիչք կատարել, այսինքն չկան երկրներ, որոնք մոտ են տնտեսապես շատ զարգացած երկրներ։ Դա պետական որոշում է, դա այսինքն քայլ է, կամ դու բարձրացնում ես քո Innovation Capability Index-ը այդ անդունդով թռիչք ես անում կամ մնում ես ներքևում։ Միջին տարբերակ չկա, սա շատ հետաքրքիր կոր է։ Իսկ ինչ է այդ Innovation Capability Index-ը, ոնց է դա որոշվում, որտեղ մենք Հայաստանում շատ ենք ասում, որ մենք գիտության երկիր ենք, նախկին սովետական երկրների մեջ, ասենք, բնակչությանը բաժին ընկնող տպագրությունների քանակով 100,000 մարդուն բաժնող տպագրություններով բարձր ենք, իրականում այդպես էլ կա, մենք եղել ենք գիտական երկիր, ստեղծարար երկիր սովետական միության ժամանակ, բայց ինչն է, որ մեր Innovation, այդ Global Innovation Index-ը 61-րդն է աշխարհում։ Սա պատճառը նա է, որ մենք մենակ տպագրություններ ենք ապահովում, այսինքն տեսեք, Innovation Capability Index-ը, որ հաշվում են, որոշում են, թե երկրում տարեկան քանի spin-off է ստեղծվել, այսինքն քանի գիտանորարարական ընկերություն է ստեղծվել, քանի մասնագետ է բարձր տեխնոլոգիաների ոլորտում կրթվել, քանի նոր տեխնոլոգիաներ, քանի նոր գիտանորարարական ապրանքներ, ծառայություններ, տպագրություններ ու պատենտներ։ Տեսեք, այս բոլոր գործոնները հաշվի առնելով, գումարելով, նոր երկրի Innovation Index-ն են հաշվում։ Իսկ մենք Հայաստանում մենակ բարձր ցուցանիշ ապահովում ենք տպագրություններով, որը արդյունքում երկրին տնտեսական էֆեկտ չի տալիս, տպագրությունների մենակ հեղինակություն է երկրին տալիս, իսկ այդ տպագրությունները ուրիշ երկրներ օգտագործում են։ Ես տարբեր երկրների գիտության համակարգը ուսումնասիրելով փորձել եմ բերել ինչ-որ սխեմա, թե ոնց է գիտական ամբողջ այս գիտություն, տեխնոլոգիա աշխատում իրար հետ որպես առողջ օրգանիզմ։ Ու տեսեք, բոլոր երկրներում միանշանակ է, որ գիտության ֆինանսավորողը, գիտության պատվիրատուն պետությունն է։ Այսինքն մեր մոտ մեկ-մեկ ես լսում եմ նման խոսակցություններ, դեմ բերեք մասնավորն է գիտությունը։ Մասնավորը գիտությունը կֆինանսավորի, բայց մասնավորը հստակ գիտի ինչ է ուզում ու գիտի որտեղ գտնի դա։ Այսինքն գիտության ֆինանսավորման բեռը անհնար է թողել ամբողջությամբ մասնավորի վրա։ Պետությունը պետքա ֆինանսավորի գիտությունը։ Հիմա զարգացած երկրներում ոնց է, պետությունը ֆինանսավորում է գիտությունը ու ցույց տվեց ինչքան շատ է ֆինանսավորում։ Արդյունքում գիտությունը պայմանական բաժանվում է երկու ուղղության՝ կիրառական ու ֆունդամենտալ։ Էլի մի հարց, որ Հայաստանում հավերժ քննարկման թեմա է, արդեն 30 տարի ես այս թեման լսում եմ։ Ֆունդամենտալն է կարևոր, կիրառականն է կարևոր, կոնֆլիկտ կա իրանց մեջ, բայց իրականում երկուսն էլ կարևոր է ու մեկը առանց մյուսի չի կարող լինել, որտեղ ֆունդամենտալը տալիս է նոր գիտելիք, նոր մասնագետներ, կրթություն, այն ինչ որ պետք է կիրառական ոլորտին, որպեսզի ինովացիաներ ստեղծի։ Իսկ կիրառականը արդեն տալիս է նորարարություններ, գյուտեր, տեխնոլոգիաներ, որոնք այստեղ այս ցիկլն է, որ լայսենս գրված է։ Այստեղ հենց գտնվում են այդ technology transfer office-ները, որոնք որ ապահովում են այդ տեխնոլոգիայի կապը ինդուստրիայի հետ, ընկերությունների հետ, որի արդյունքում ստեղծվում են բազմաթիվ նոր տեխնոլոգիական ընկերություններ, որոնք էլ տնտեսական թռիչք են ապահովում։ Ինչ է լինում մեր մոտ ու ոչ զարգացած երկրներում։ Պետությունը ֆինանսավորում է գիտությունը, բայց քրիտիկականից քիչ, այսինքն անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման կա ֆինանսավորելու։ Դրանից քիչ է ֆինանսավորվում։ Արդյունքում ինչքան որ մասնագետ ստեղծվում է, նոր գիտելիք
տպագրությունների միջոցով գիտելիքն է դուրս գալիս, կիրառականները, բնականաբար ֆունդամենտալ գիտությունը պետք է տպագրվի, բայց կիրառական արդյունքներն էլ են տպագրում մեզ մոտ։ Դա դուրս է գալիս, մասնագետները երկրից դուրս են գալիս, իսկ ստեղծված քիչ քանակի նորարարությունները, տեխնոլոգիաները ինչ են լինում, ոչինչ։ Իրանք մի մասն էլ թեկուզ եւ պատենտավորվում է, տնտեսության մեջ չի մտնում։ Ու տեսեք, էլի ասում եմ, այդ կոնֆլիկտը որ կա ֆունդամենտալ գիտության ու կիրառական։ General Electric-ի հիմնադիրն ասել է, ֆունդամենտալ գիտությունը ստեղծում է կամուրջներ, որտեղ որ գիտնականի ֆանտազիան է ուզում, իսկ կիրառական գիտությունը ստեղծում է կամուրջներ, որտեղ մարդիկ ուզում են կամուրջն անցնել։ Այսինքն գիտության այս ճյուղը մենք չպետք է անտեսենք կիրառական գիտությունը, կիրառական ոլորտը, որտեղ դա արդյունքում բերում է մարդկանց կյանքի բարելավում, տնտեսական թռիչքի։ Շատ սա մի ճյուղ է, որ մենք տարիներ շարունակ անտեսում ենք, բայց այս հարցը շտկելու համար տեսեք ինչ է պետք անել։ Բացի ֆունդամենտալ գիտությունից շատ զարգացած երկրներում գիտությունը բաժանում է սեկցիաների, այսինքն կա ֆունդամենտալ գիտություն, դա ֆինանսավորում են, դա անհրաժեշտ է։ Կիրառական գիտություն, կիրառական ոլորտ, այսինքն էքսպերիմենտալ, կիրառական արդյունքներին ուղղված, բայց կա շատ կարևոր 3 ուղղություն, problem solution based research-ը կոչվում, այսինքն երբ որ գտնում է պետությունը խնդրեմը, կոնկրետ ոլորտներում կամ խնդիրներ, ռազմաարդյունաբերություն, գյուղատնտեսություն, բժշկություն ու խնդրի լուծման ուղղված գիտական հետազոտություններ են բերում գիտական ինստիտուտներ, market driven research, երբ որ ուսումնասիրում է, սա այն է, ինչ որ մենք էլ պատրաստվում ենք անել էկոնոմիկայի նախարարություն, ուսումնասիրել շուկան ինչ գիտական հետազոտությունների կարիք ունի, ու սա բերել գրանտերի տեսքով, պետպատվերների տեսքով տար գիտական կենտրոններին, եւ contractual research, որը նորից շատ մեծ դեր ունի, երբ որ պետությունները խթանում են մասնավորի ու գիտական կենտրոնների մեջ պայմանագրային հետազոտությունները։ Այս 3 ճյուղերով մենք պատրաստվում ենք խթանել, որպեսզի Հայաստանում զարգանա ավելի խնդիր լուծելուն շուկային ուղղված գիտական հետազոտությունները, բայց ստեղ շատ կարևոր է այս 3 ճյուղերի պետություն, գիտություն, տնտեսություն, համագործակցություն, ու այս ամեն ինչի արանքում հենց այդ technology transfer office-ներն են, որ սա հեծանիվ չենք հայտնաբերում, սա շատ երկրներում, սա սկիզբը առել Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու տարածվել ամբողջ աշխարհում այս մոդելը, այսինքն հատուկ կառույցներ են, որոնք պատասխանատու են գիտական նորարարությունների առևտրայնացման։ Օրինակ Ամերիկայի օրինակով բերեմ, ոնց է եղել այնտեղ։ Պետությունը ֆինանսավորել է գիտությունը մինչև 1980 թվականը, համալսարաններ, պետական լաբորատորիաներ, մասնավորներ, բայց օրենքն ինչ է ասել, որ քանի որ պետությունն է ֆինանսավորում գիտությունը, սեփականությունը, մտավոր սեփականությունը պատկանում է պետությանը, ամբողջ IP-ն պետությանն է պատկանում։ Ու հիմնավորումը նա է եղել, որ հարկատուների գումարով ստեղծած նորարարությունների գիտելիքը պետությանն է պատկանում, բայց արդյունքում ինչ է եղել, պետությունը ունեցել է մոտ 28000 պատենտ ու դրանց մենակ 5%-ն է, որ լիցենզավորվել է ինչ-որ ընկերությունների ու այն էլ ոչ էքսկլյուզիվ լիցենզիաներով, ու տնտեսությունը չի շահել։ Լուրջ խնդիր է եղել, մինչև 80 թվականը իրանք էլ այն խնդիրներն են ունեցել մենք, ու օրենսդրական փոփոխություններ են, տեսեք, արդյունքում եղել է, որ շատ քիչ քանակությամբ ընկերություններ է ծնվել, որովհետև պետությունը ժամանակ չի ունեցել բիզնեսով զբաղվի, առևտրայնացմամբ զբաղվի։ Ու օրենսդրական փոփոխություն են արել։ Ասել են այսուհետ ճիշտ է պետությունն է ֆինանսավորում գիտությունը, բայց այդ նորարարությունները, գյուտերը պատկանում են գիտնականներին, համալսարաններին, այսինքն իրավունքը պետությունը հետահանձնել ստեղծողներին, բայց պարտադիր պայման է դրել, որ գիտական ինստիտուտները, համալսարանները պետք է զբաղվեն դրանց առևտրայնացմամբ, ունենան պարտադիր technology transfer office-ներ, եթե ինչ-որտեղ սխալվեմ, դուք ինձ շտկեք, Ելենա ջան, technology transfer office-ներ, դա պարտադիր է, այսինքն ոնց որ դու պարտավոր ես ունենալ հաշվապահություն, այնպես էլ պարտավոր ես ունենալ technology transfer office ու առևտրայնացնես դրանք տեխնոլոգիաներ, ու տարվա վերջում հաշվետվություն տաս, ինչքան լիցենզիոն պայմանագրեր կնքվեց, ինչքան տեխնոլոգիաներ, նորարարություններ ստեղծվեց, այսինքն իրավունքի դիմաց պարտավորություն է տվել պետություն, ու այդպես շատ կարճ ժամանակում դա ապահովել է Ամերիկայում տնտեսական թռիչքը, նույնիսկ այնտեղ շատերն ասում են, որ դա է եղել սովետական միությանը տնտեսական մրցակցության մեջ հաղթելու գլխավոր պայմանը, պատճառը, որովհետև շատ արագ տեխնոլոգիաները մտել են տնտեսության մեջ, ու տեսեք, բոլոր պետական
բոլոր նախարարությունները, դիպարտմենտները ունեն technology transfer office-ներ։ Նույնիսկ ես զարմացա, որ տեսա վետերանների պաշտպանության նախարարությունը նույնիսկ ունի հարցրեցի, իսկ այնտեղ ինչ են անում։ Ասեց վետերանները շատ խնդիրներ ունեն բժշկական, առողջական պրոթեզների ու գիտական կենտրոններ ունեն, որոնք զբաղվում այդ խնդիրների լուծմամբ։ Այսինքն թե համալսարանները, թե գիտական National Laboratory-ները, թե նախարարությունները բոլորը ունեն technology transfer office-ներ ու բոլորը պարտադիր զբաղվում են գիտական նորարարությունների առևտրայնացմամբ։ Ու արդյունքում այս օրենսդրական փոփոխությունից հետո եղել է այն, որ շատ ակտիվ համալսարանները սկսել են առևտրայնացնել նորարարությունները, նախարարությունները ու շատ կտրուկ աճել է լիցենզիոն պայմանագրեր ու տնտեսական մեծ թռիչք ապահովել։ Հիմա տեսեք, օրինակ բերեմ US Department of Agriculture-ը, գյուղնախարարության օրինակը, որտեղ ես 2017-ին է իրանց մոտ վերապատրաստվում ու իրանց հետ աշխատում, որ պատկերացնեք մասշտաբները, ինչ մասշտաբի գործ են անում։ Իրանք ունեն Agriculture Research Service, այսինքն գյուղնախարարությունը ունի Agriculture Research Service, որը գիտական հետազոտություններ է անում գյուղնախարարության համար, գյուղնախարարության գիտական կենտրոնն է։ Ես պետքա գնայի այդ իրանց շենք ու երբ որ մեքենան եկավ որ ինձ տանի, ասեցի, որ ուզում եմ գնամ այդ Agriculture Research Service, ես պատկերացնում եմ, որ շենք է գյուղնախարարության մեջ մի բաժին գիտություն է անում։ Ինձ վարորդն ասեց, դու հասցեն ճշտի ասա, դա քաղաք է, դու ասա ուր ես ուզում գնաս։ Ու իրականում երբ որ ես զանգեցի, ճշտեցի, հասցեն, ասեցի, գնացինք, իրոք պարզվեց քաղաքը։ Քաղաք, հսկայական քաղաք, Մերիլանդ համալսարանի կողքի տարածքում, Վաշինգտոնի կողքը, որտեղ բազմաթիվ գիտական կենտրոններ են, որոնք գիտական հետազոտություն են անում գյուղնախարարության համար, տարբեր ոլորտներում։ Դա մենակ նախարարության գիտությունն է։ Ու տեսեք, այդ պահին 690 գիտական պրոյեկտ էին իրականացնում, 2000 գիտաշխատող ունեն, 6000 աջակցող անձնակազմ ու 1.1 միլիարդ դոլար։ Այսինքն նախարարությունը այս մասշտաբի գիտական պրոյեկտներ էր անում երկրի գյուղատնտեսության ոլորտի խնդիրներ։ Ուստեղ շատ կարևոր դեր էր, կենտրոնական դեր էր խաղում այդ Technology Transfer Office-ը, որը որ մոտ 30 հոգանոց թիմ էր, ես իրանց հետ, որոնք ամբողջ տարի կապի մեջ էին գիտական խմբերի հետ, հետևում են, որ պրոյեկտները ճիշտ ուղղությամբ գնա։ Ընթացքին հետևելով տեսնում են, որ պրոյեկտները, որոնք պատրաստ են առևտրայնացման, հանդիպում էին թմի հետ, կան թմեր, որոնք հեռու են ֆիզիկապես on-line են կապնվում, քննարկում են ստրատեգիան, տեխնոլոգիան պատենտավորեն, չպատենտավորեն, այսինքն ամբողջ այս ցիկլը, տեսեք, ցույց տամ նախավերջին սլայդն է, սա վերջացնում եմ։ Առևտրայնացման ցիկլ, այսինքն ինչ process է իր մեջ ենթադրում, ինչ գործառույթներ պետք է անի այս Technology Transfer Office-ը։ Նախ գյուտը ստեղծվեց, հետևում են, որ գյուտը ճիշտ ուղղությամբ գնա, ստեղծվի։ Ստեղծվելուց հետո գնահատում են հնարավորությունը, այսինքն սա առևտրայնացման ենթակա է, թե չէ։ Այո, ուրեմն գնում են երկրորդ քայլին։ Մտավոր սեփականության հարցն են փորձում բարձել, հասկանալ, սա պետքա պատենտավորել, պետքա know-how պահել, պետքա տպագրել։ Մտավոր սեփականության բաժին ունեն, որը որոշում է այդ ստրատեգիան։ Դրանից հետո բիզնես թիմն է միանում, որը որ չէ, հետո միանում է, այսինքն դեպքեր է լինում, երբ որ հում է դեր տեխնոլոգիան, պետքա նախատիպը աճացնել, դարձնել ավելի technology readiness level-ը բարձր, որ ինվեստ անեն իր մեջ։ Այդ դեպքում կարող է գտնեն տարբերակ grant տան, Գրանտի միջոցով աճացնեն, հասնեն տեխնոլոգիան ավելի հասուն վիճակի առել։ Դրանից հետո բիզնես թիմն է միանում, առանձին բաժին ունեն, որ գտնում է այն ճիշտ ընկերությունները, ում հետ պետքա դա առևտրայնացնել։ Հետո իրավաբանական թիմը միանում է, որ լիցենզիոն պայմանագրեր, որտեղ երբ որ եկավ պայմանագիր կնքելու պահը, այսինքն լուրջ գործընթաց է սա, որը որ իրականացվում է ու ունեն ինչ ունեն։ Դրա համար էլ Ամերիկայում է ստեղծվում այդ նոր գիտանորական ապրանքների մեծ մասը, վակցինաներ, iPhone։ Հիմա մենք այս օղակն ենք ստեղծում էկոնոմիկայի նախարարությունում, որը ակտիվ փորձելու է դա արագ process չի, դա մի տարում, երկու տարում չի լինի, բայց գոնե մոտակա 5 տարում կարողանանք ստեղծել այս ստրուկտուրան, որը ակտիվ գտնենք մոդել գիտական կենտրոնների հետ աշխատելու, առևտրայնացնելու։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարդան, սենց հարց։ Ընդհանրապես փորձ արվել է մոնետիզացնել կամ հասկանալ արժեքը տպագրված հոդվածների ու իրանց հետ կապված հետագա զարգացումների։ Ժամանակ հաշվենք տպագրվել է այսքան հոդված, որից հետո ստացվել է այսքան գրանտ, որը հետո դարել է այսքան տեխնոլոգիաներ ու որ մասն է մնացել երկրում, Հայաստանում, իսկ որ մասն է
դրսում ռեալիզացիա եղել եւ շահույթ կամ ֆինանսական ինչ-որ միջոցներ բերել է այդ արտասահմանյան ինչ-որ Հայաստանում չէ նկատում եք, եթե ճիշտն ասեմ, դա գիտության կոմիտեն երևի թե առած, ես չեմ արել, ես այն որ ոլորտից եմ, մոտավոր պատկերացնում եմ ու գիտեմ, որ մեծ մասը չի առևտրայնացվել։ Ես շատ մարդիկ գիտեմ, որ նույնիսկ պատենտները տարիներ շարունակ գրկած, բայց հոդվածների մասով չեմ կարող ասել։ Հոդվածները բնականաբար երկրին օգուտ բերում է հեղինակություն, բայց դրանց որ մասնա ուրիշ տեղ օգտագործվել ու գումար բերել, որ կարող էր Հայաստանի բեր, հարցը դա չէ, դա չէ, բայց դա շատ լուրջ հետազոտություն, դա առանձին մի հատ մեծ ծրագիր ինձ թվում է կարելի անել, հասկանալ, բայց դա շատ բարդ է լինելու, ասենք պատկերացրեք մեր գիտական խումբ հետազոտություն արել, տպագրել է մի տեխնոլոգիա, որտեղ մեկը տեսել է այդ publication-ը Չինաստանում, ասենք փակ գործարանում կամ ռազմական գործարանում դա կիրառում են, երբեք չենք իմանա։ Փակը չէ իմանա, բայց դա շատ, ես կարծում եմ, շատ կզարմացնի մեզ։ Վատ իմաստով։ Բարև ձեզ։ Ուրեմն sense հարց կուզենայի տա, ասենք այդ մոդելը մոտավորապես ձեր պատմած Ռուսաստանում էլ է իրականացվում, համասարանները լրիվ անցել են պրոյեկտի գործունեության, то есть իրանք այդպես պրոյեկտ իրանք գիտությունը սարքել են պրոյեկտ, որ վաճառվի։ Բայց այսօրվա դրությամբ ինձ թվում է այդ ցուցակում ձեր Ռուսաստանը այն բարձրներում չէր, էլի։ Так Այդ սախ, ասենք, ամեն, օրինակ, Высшая школа экономики при правительстве, ну и правительство ունի аналитический научный центр, որը այդ ձեր սխեմայով, вроде бы ամերիկյան մոդելով աշխատում է, անալի, բայց չի գնում առաջ, էլի, ասենք, այդ խնդիրը որն է, որ նույն մոդելը իրական, ու գտե գարանտիա, որ Հայաստանում այդ նույն ստրուկտուրաները ստեղծելով մնք ունենակ, մի բան էլ բացահայտեմ, որ ասենք դուք ճիշտ ասեցիք, որ նաուկան աշխատում է, հետո իր ռեզուլտատը փորձում են մանիցիզացնել, իսկ Ռուսաստանում ստացվում է մի քիչ հակառակ, արդեն նաուկան ոնց որ ասած ծալվում է ֆինանսականի տակ ու արդեն գիտությունը դառնում է ծախվող ինչ-որ բան ու գիտական բացահայտությունները մի քիչ ուրիշ ձև են արվում, պատզակազ էլի, այն էլ ասենք եսի միշտ չի էլի։ Հիմա ոնց էդի предотвратить արվի ու դառնա այն մոդելը ոչ թե ռուսականի անալոգը էլի։ Ես դա ինչ որ պատասխանեմ իմ անձնական կարծիքն է, այնքան ինչքան ես իմ գործընկերների հետ եմ շփվել Ռուսաստանի, ինչքան որ ծանոթ եմ, իրանք ասում են, որ մենք անում ենք այն սխալը, ինչ որ շատերը, մենք էլ ենք Հայաստանում այդ սխալը։ Իրանք գումարը դնում են, ինչքան որ գումար ու էներգիա դնում են շենքերի մեջ, շինարարության մեջ։ Սարքում են Սկոլկովը, միլիարդներ են ծախսում վերանորոգած շենք, բայց գիտությունը, գիտական նորարարություններ ստեղծելու համար դու գիտության մեջ պետք է առաջնահերթ գումարը պետք է դնես ֆունդամենտալ գիտության մեջ, մասնագետների մեջ, դու պետք է գումար դնես 6 տարի կրթես են տեխնոլոգները, են, այսինքն բիոտեխնոլոգիան կամ ինժեներներ, որոնք ստեղծեն այդ նախատիպերը։ Եթե դու գումարը դնում ես շենքերի մեջ, այսինքն գիտնականները մնացել են նույնը, ինստիտուտների տեխնիկական բազան նույնն է, բայց դու հսկայական գումարներ ես դրել, այդ բիզնես օֆիսներն ես ստեղծել, դա չի աշխատելու։ Հիմնական սխալը դա է։ Այսինքն դու պետք է նույն այդ մոդեռնան, որ ծնվեց, ինքը չծնվեց, որտեղ եկավ վիրուսը, այլ հակառակ, որտեղ 10 տարի այդ ուղղությամբ գիտության մեջ, R&D-ի մեջ փող էր դրվում, դա պարզապես արագացվեց։ Դրա համար հիմնական սխալը նա է, որ եթե դու գիտությունը մոռանում ես, գիտնականներին մոռանում ես, ու Սկոլկովներ է ստեղծում, որտեղ մենակ բիզնեսի մասնագետներ են, իսկ գիտնականը էլի իր հին լաբորատորիայում աշխատում, չի ծնվի նորարարություններ։ Դե շատ քիչ է ստանում։ Միջինը 100,000 օգնեցի ձեզ։ Այ հիմնական մեծ սխալը դա է, որ պետք է սկզբից գիտության մեջ դնես, ոչ թե օֆիսի։ Ձեզ կարելի է։ Ես շատ կոնկրետ հարց եմ ուզում տամ, կենսաքիմիայի ինստիտուտից եմ, գիտությունների ազգային ակադեմիա, որը լիքը ռեսուրսներ ունի, որոնք կարող են առևտրայնացվել։ Հիմա կոնկրետ հարց, երբ եք գալի կենսաքիմիայի ինստիտուտ, որ տեսնեք, որ հարցերը կարելի է առևտրայնացնել։ Շատ լավ հարց է, տեսեք, մենք հիմա այդ կենտրոնը, որ հիմնում ենք, դա փաստացի չկա, նոր բյուջե է պետությունը հաստատում, նոր հաստիկներ, նոր թիմ է հավաքվում, երբ որ հավաքվի այդ ամբողջը լինի, մոտ մի ամսից ինձ թվում է արդեն իրավական հարցերը կլուծվի, որտեղ ֆինանսների նախարարությամբ անցնում այդ process-ը։ Հետո մոտ կես տարում մենք արդեն ակտիվ սկսելու ենք գալ,
բայց անկախ այդ ամեն ինչից ես պատրաստ եմ հետո կոնտակտները փոխենք, մինչև այդ գամ զրուցենք ձեր մոտ այս ոլորտի գոնե սեմինարներ, տրեյնինգներ, հասկանանք ինչ կարող ենք անել, նախապատրաստել այդ առաջարկները, որ արագանա process-ը։ Շնորհակալություն։